Ես կխոսեմ։ Միայն մի ճշտող Հարյուրապետեն երբ է պարոն երկրի թիվ 1 մարդու կողմից Նիկոլ Փաշինյանի կողմից Ես ձեր ասացի։ ընտանիքը թիրախավորվել է։ Ոչինչ։ Ասում են ձեզ Մեր լռեցնելու մեր մեր և ընտանիքը բազմիցս է թիրախավորվել, բայց ինչպես տեսնում եք, ոտքի վրա կանգնած ենք։ Մենք ոչ մի բանի չենք վախենում, դա հաստատ իմացեք։ Մենք մշեցի ենք, մշեցին ասել է գոմեշ մը գիտանք, մը այսօր չենք լսի։ Ձեզ ես ասել չի գնացել։ Այդ բառը օգտագործումը պետք է ամաչի, որ օգտագործել է այդ բառը։ Ես ընդհանրապես իրանց մակարդակին չեմ իջնում, չագերտավոր բարեգործ բառը, էդի ով որ ասում է, գոնե թող ամաչի, ինչ բառ է օգտագործել։ Ես իրա մակարդակի մարդ չեմ, որ իրա լեզվով իրա հետ խոսեմ։ Ես դասատուի տղա եմ։